Բարդ սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլուսի ոսկրիպտում հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ռեժիսոր Նիկոլայ Ծատուրյանը, շնորհակալություն։ Մենք պիտի մարտի 8-ի օրվա ուրեմն խորհրդի շուրջ խոսենք, հա, եւ առաջին հարցը հետեւյալն է. կանայք եւ տղամարդիկ հավասար են թե հավասար չեն։ Նախ շատ շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք այս հաղորդմանը, ինչու, որտեղ առավոտյան վերկացա, որ գնամ, կամ այստեղ կինս ասում ասեց, ազիզ օր է, որ ես գնում, իսկ այսօր ինչ օր է, որ։ Այսինքն դուք նախապատրաստված չեք թեմային։ Այո։ Հա։ Ուրեմն, դե տարբերությունները շատ մեծ են, շատ մեծ են, դա իմ կարծիքն է, չնայած ես գիտեմ, որ կանայք պայքարում են հավասարության համար։ Այդ մարտի 8-ը հենց այդ հաշվով են։ Չեմ սիրում, ոչ թե չեմ սիրում, կանայք ինձ համար կանայք են, մեղմ, նուրբ, կանացի, հեզ աճկուն, մի քիչ էլ ինձ նազելի բան, հենց որ կինը ամսնում է ինչ-որ սահմաններ հավասարվելու տղամարդում բան, հիշում եմ մեր դեպուտատ կանանց և չակալում։ Այդ տեսեք, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարծես թե զարգացած երկիր է, բայց 100 տարի առաջ այնտեղ կանայք ընտրելու իրավունք չունեին, լավ է թե վատ է։ Իհարկե լավ էր։ Չպետք է գնան ընտրությունների։ Կինը մի մեծ մենաշնորհ ունի, շատ մեծ, որը ոչ մի տղամարդ չունի, նա է, որ ծնում է հանճար, դրանից ավելի մեծ առաքինություն, նա է, որ ծնում է ենթադրենք Բեթհովեն բան, այս տեղ է, որ կինը չպետք է, մի խոսքով չպետք է կորցնի կանացիությունը, ներփակեղությունը, ներփաճաշակությունը, չեմ սիրում անալիտիկ ուղևով կանանց։ Կան այդպիսիք, հա՞։ Կան, ինչու՞ չկա։ Ինձ թվում է ձև են անում, որ ունեն այդպիսի ուղեղ։ Ոչ միայն դրանում են ձևում։ Բայց ի՞նչ նախանգարում, լավ, կինը գնաց, քվեաթերթիկը գցեց քվեաթուփի մեջ, դա նրա կանացիությունից զրկում է։ Դե ասում են, նա գնում է հանուն իր երեխայի ապագայի, բան, բան, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես ինչ գիտեմ, էլի մի քիչ նենց կնճռոտ հարց է, ես գիտեմ, որ հիմա շատ-շատ կանայք կասեն, ես ինչ ասում Ծատուրյանը, ինչ ուզում են ասել։ Հա, դա իմ կարծիքն է, լավ թող գնանք, իհարկե, խնդիրը դա չի, էլի իմ կարծիքն է, թող նեղանան ինձնից, ես չեմ վախենում, որ ինձնից նեղանում են։ Ես անընդհատ, որ նայում եմ, թե ովքեր են գնում այդ քվեաթերթիկների մոտ հիմնական, ովքեր են գնում այդ միտինգներ, բաներ, ինչ միտինգ ուզում ալնի, նույնիսկ եթե ֆուտբոլի խաղի են ֆանատները, բան, դա ամբողջն է։ Այս Ռաֆի մոտ նայում եմ էլ, ովքեր են կանգնածությունը, շուրպես ես տիպեր են, բան։ Եվ մեջները շատ քիչ կան, իհարկե մտավորականներ, չնայած մեզ մոտ մտավորականությունը կոշտրով են ասում, հայտարակ բանատառնում, այդ ամբողջն ուրիշ էլ, ես չեմ սիրում այդ ամբողջը։ Ակտիվիստներին սիրում եք, կին ակտիվիստ։ Չէ, Սարոյանը մի հատ լավ խոսք ունի, ես ներկայացման մեջ օգտագործել եմ, ասում առանձին վերցրած, ես սիրում եմ մարդկանց, որտեղ գիտեմ, նրանք ընդունակ չեն գազանության, գազանության ընդունակի ամբողջը, այի մատենություն ամբողջին է ուղղված, եւ դա ասում է ամենամեծ հումանիստը, ես նրա հետ միանգամայն հավանձայն եմ։ Բայց երբ դուք բեմից ինչ-որ մեսիջ եք ուղարկում, չէ, դիտողներին, դուք չեք ուզում նրանց համախմբեք, որ նրանք մի ձևի մտածեն, որ նրանք ձեր հետևից գնան, այսինքն դուք էլ ուզում եք, որ ամբողջ դառնա, հա՞։ Չէ, ես որ ներկայացումն անում եմ, ասում եմ, իմ կարծիքին կարող է լինել դահլիճի 20%, մյուս 80%-ը թող դեմ լինի, կամ ոչ թե դեմ, այլ չեմ թունի, կամ ես կարծում եմ, որ արվեստագետը, մտավորականը չպետք է գնա տենց քաղաքական ինչ-որ, նա պետք է իրազեկ լինի քաղաքականությունից, բայց այն իր ակտիվ մասնակցությունը այդտեղ չպետք է ցույց տա, այլ իր ստեղծագործություններում, մտավալ դեպքում մի քիչ ես ինձ գովեմ, մոտավորապես մի տարի առաջ ես Գյումրիում արեցի եւ երկինքի երեկաթորին կա ներկայացում ամբողջ բանի մասին, ընտրությունների բաների,
բայց ոչ շատ լուրջ բան, այս ինչ որ թունոտ բանով, չէ, ամբողջ այս կատակով բանով, չնայած կար նաև կադրեր էկրանի վրա, որտեղ տեսնում ենք, թե ոնց են իրար ծեծում ճապոնական, չեմ իմանում, պարլամենտում, բանում, ոնց են կոշիկ նետում Ամերիկայի պրեզիդենտի վրա, և դրանք սուքորտել էի այդ շների գզբրտոցին, մարյուսների կրմին, շակալների բան, ամբողջ սենց մոնտաժը վեր արած, այսինքն մարդը, որը տենչում է աթոռին և հանուն նրա, որ տիրի, իշխի, և ոչ թե մտածում է իսկապես իրա հայրենիքի բարօրության մասին, դա ավենաստոր մարդիկ են, և ես դրանց եմ քննադատել, հիմա… Դառնալով կանանց… Ամեն… Դառնալով կանանց… Այո… Հիմա, դուք ինչպես եք վերաբերում, այ, երբեմն լինում է այսպես, որ տղամարդիկ, ռուսերեն ասած բլիժնի բոյ, ուղարկում են կանանց, որպիսի նրանք, չգիտեմ, կամ հրապարակում, կամ պարլամենտում, կամ ուրիշ տեղեր, նրանք իրար հետ կրվեն, նրանք իրար վատ-վատ բաներ ասեն, իսկ տղամարդիկ այսպես հետևեն, էլի գլադիատորների այդ բանին, ինչպես եք դրա վերաբերում? Ոնց որ դու ասեցի, շատ պատկերավոր, ես են տիպերն են, որոնք իրանց շներին դուս են բերում կռվածնում, ու իրանք էլ կանգնած հանդիսատես էլ հավաքում են ու նայում, ես նույն ստորությունն է, չգործունի կանայք, ինչի պետի կռվեն, ինչի պետի… Նրանք կործում են կանացիությունը, նրանք կործում են շատ-շատ հատկանիշներ, ինչին, որ կոչված են, օրինակ ոնց կարող է պատգամավոր կինը սեքսուալ լինի? Չէ, ջանում, ես ինչքան տեսելու եմ, լավ դիպեր ես, ես կատաղած բան, չէ էլի, ինձ համար կնոջ մեջ շատ կարևոր է սեքսի մոմենտը, ախր կինը պետի շատ հաճելի լինի, կինը կնոջը պետք է ծգտես, կնոջը պետք է ուզես, հենց որ դրանք կորում են ինչ-որ ղզողլաններ են, ինչ են, չես հասկանում, ինչ են։ Այդպիսին կարող է լինի նա 70 կամ 90 տարեկանում կինը։ Իհարկե, իհարկե, և կան այդպիսիները, շատերը կան։ Կարող եք օրինակ բերել, Սոֆի Լորեն կամ Բրիջիտ Բորդո, կամ այն բանը, որ Կլեոպատրա խաղաց, հա, մոռացա, ես էլ մոռացա, կարևոր չի, հա, մի խոսքով, բա դրանք էլ կանայք են, որոնք նորից, Էլիզաբետ Թեյլոր, Էլիզաբետ Թեյլոր, այ մարդ, նա ասում ես ծերքին, բայց ինչ հաճելի է, ինչ նուրբա, ինչ բանա, կա նաև տեսակ մի ուրիշ, Ֆայինա Ռանևսկայա, Քիևը սպերում է, ինչքան, բայց չարախիտ չի, նա շատ իրոնիկա, շատ թեթևա նայում ամեն ինչի, և հիշում եմ, երբ որ ասում էր, «Я вчера перебирала все те аксессуары, которые мне понадобятся на похоронах, почетные грамоты, медали», նրա համար դա ապուշ բաներ են, ի վերջո։ Դառնալով կանանց կերպարներին, հա, այ, մենք կանանց կերպարները հիմա, ոչ թե մենք, այլ մեր հանդիսատեսը, հեռուստատեսությամբ է տեսնում, հա, նախ մի բան ինձ ասեք, օրինակ, եթե մենք իրար հետ բարևում ենք, մենք ասում ենք բարև, չէ, եթե հեռուստատեսային կերպարներն են իրար բարևում, նրանք ասում են բարև մալխաս, այսինքն նրանք ինչ-որ ուրիշ ձևով են իրար բարևում, հա, այդ ինչից է, որպես ռեժիսոր դուք ինձ կբացատրեք։ Ուսկ գնում է սերիալների բան, ահավոր բան է, այդ ահավոր բան է, սերիալը դա 20-րդ դարի, 21-րդ դարի չարիքն է, հիմա բացատրեմ ինչու, ես դեմ չեմ սերիալին, ես սերիալ չեմ նայում, բայց մի անգամ միացվեցի հեռուստացույցի և շատ երկար սեցի նայել անգլիական սերիալերը, ու այ էդ իչ ճաշակ էր, էդ իչ դերասանական խաղ էր, կինոյի բոլոր օրենքներով նկարահանված, էդ ոնց էին զգեստները, գույները, ինչպես էր ընտրած, և ես սկսեցի նայել, որտեղ էսթետիկական հաճույք եմ ստանում, բայց երբ որ ասում եմ Կարապետյան, Սուքեսյանը բերեք էստեղ, շեվ նա քաղաքում չի, էդ ինչի է այդքան լրջացան մարդ, էդ ինչի է, հետո այդ աղջկերքը, որոնք տարապում են սիրուց հայրերը, որոնք տարապում են աղջիկների հետ, չեմ անում, էլ չեմ ասում կրիմինալը, ոչ, ամբողջ ցավն է, այս վերջինս բանն են ցույց տալի, չէ, այդ Նժդեին նվիրված ֆիլմը և ամբողջ ժողովուրդը շատ են գովում, ճիշտ ասած, ես նայեցի, ու չէի ասի, թե պրոֆեսիոնալ իմաստով դա կատարյալ, բավական թերի ֆիլմ է, հարցը չի, բայց ժողովրդին ինչու հուզում, որովհետև կամ մեջ հայրենասիրություն ու ամենակարևորը վերջապես հերոս, ժողովրդը դրանց է ուզում հերոս տեսնել, մեզ մոտ դառնում են օլիգարխները, խուլիգանները, ինչպես է մեր կյանքում ի վերջո։ Այսինքն դուք կարծում եք, որ մեր մոտ այդքան մաֆիոզի կա, ինչքան սերիալներում ցույց են տալիս։
Ընդամենը մի քանիսին եք ճանաչում, դրանք շատ ավելի շատ են, որոնց մենք չեք ճանաչում, տակից են գործում։ Այ իսկ ինչով է մարդկանց գրավում տարապանքը։ Այ դուք ասում եք սերիալներում եւ դա այդպես է։ Հիմնականում, ասեք 90% եւ կանայք հիմնականում նրանք տարապում են ինչ-որ բանից, նրանք լաց են լինում, նրանք դժգոհ են։ Ինչով է մարդկանց դա գրավում, ինչու է այդքան հաճախ ցույց տրվում։ Միշալյուս դա արդեն հայ մարդու բանն է, մենտալիտետ։ Միշտ տարապել, միշտ լաց լինեն բան։ Ես էլի մի քիչ ուրույն եմ նայում շատ-շատ հարցերին, նորից եմ ասում, ամբողջ հայ ժողովրդը ճողտող ճանաչման ինձ հետ, բայց ինձ հոգնեցրել է այս եղերնի լացակումածությունը։ Լավ, ինչքան կարելի, լավ էլ հասկացակ տվել ենք այդ զոհերը, իմիջայլոս տվել ենք, ոչ, մեր մեղքը կա նրա մեջ։ Հնենց մենք մեզ անընդհատ ամեն ինչից բան ենք անում, թուրքը կխամ ենք, բուբուշենք, չեմ անում, դենց չի էլի։ Ես հորս հետ միշտ վիճում էի, ասում էի, պապա, 10-20 գյավուր բաներ է, 10 գյարներ, 100 մարդ են բանում, բանա ոչ չէ դրանք մի հատ ընդվզում, այդտեղ ասում էր ամբողջ տղամարդկանց առանձնացրել էին ծերերը և կանայք էին, ասում էին, պապ, հեմի արի պատկերացնենք, 100 ռուսկին, 10 բաներ, թուրքեր։ Թաթար զինվոր։ Հա, անպայման իրար հետ կպայմանավորվի, սլուշե, դավայ այ ով կուստի, ատիտան վազմի իրինտով կու, չէ, հայքինը կտրում է կուրցկը և արի ամպ կերակրում երեխային բան, որտեմ նա ծարավ է բան, ադեր նա ավելի։ Ես լացակումացությունը մեր ազգին, իսկով ասում, չպետք է հիշեք եղերնը, բայց պետք է հիշեք շատ զգոն և նպատակային, իսկ ոնց ենք անելու, որ ես եղերնի իսկապես չարագործությունը պատժվի և մենք հասնենք արդարության, ինչպես արեց հրեա ազգը։ Դուք այդ թեմայով ներկայացումներ արել եք, ոսեք, Մուսա Լեռան 40-ը։ Ես չեմ սիրում ուղիղ նշել այդ բաները, այսինքն նենց կոտորած, չեմ անգամ արել եմ և նենց բանի գործը արեցի Զանգակատունը, անտեղ էլ տեսարան կար բան, ինչ-որ ձերքեր, մերքեր բան, չէ, բայց ես երբ որ արեցի հրեշը լուսնի վրա, Կալինովսկու հայտի գործը, որտեղ ոչ մի եղերն բան, տենց բաներ չկա, բայց դրա հետևանքը, ինչպես մարդիկ, որոնք իրար սիրում են, չեն կարողանում միասին լինել, որովհետև ազգի շարունակության խնդիրեր են տեղ բան, մի խոսքով։ Ինձ մոտ էլ ֆինալը մի քիչ փոխեցի, չնայած դե Կալինովսկին հրեա է, բան անպայման ուզում է այսպես շատ լավ մեղմի, ես չէ, ես ընդիմացա դրան, որովհետև այնտեղ նրանք հայեր, ամուսիններ, որդեգրում են մի լեհ տղայի և այդպես երջանիկ բան մնը, որդեգրելով բան չի ստացվի, ինձ մոտ նրանք գնում են, բաժանվում են, որտև կինը չբեր է, ասում են, ես պետի գնամ, որտև դու պետք է շարունակես, կո ես նկարելցնես այս անցկերով, նրա նպատակն է, որ այդ անցկերում։ Եվ տղամարդն էլ է թողնում գնում, և երբ որ ես լեհ տղան, թողնելով ամեն ինչ լեհին, ինչպես հայերը, Թիֆլիս, Բաքու, Լվով, բան, ամեն տեղ, չէ, որ դնում են, հիմնավորում են թողնում գնում, ինչպես հիմա էլ Հալեպը ցավոք սրտի։ Ասում եմ, բա ուր եք գնում, բան, ասում գնում եմ ապրելու, այսինքն պետք է շարունակեմ իմ ազգի բան։ Եվ դա ոչ թե պետք է լինի լացակումած, այլ պետք է ծրագրային լինի, ինչ ենք ուզում, ոնց ենք անելու, ինչ ենք անելու, ես եղերնի ինչպես ենք իսկապես դարձնելու մեր ծրագիրը, ոնց են նրանք մեզ նիստում, ոչ թե անընդհատ մեզ, և ասեմ ինչ թե հետարքիր, որ մի մասը լաց է լինում, մյուս մասը լավ օգտվում է ծաղիկ վաճառողները, իմանալով հանդերց, որ ծաղիկը գնում է, որ տանի դնի, ոչ թե տանա էլ, բան կացնում են գինը։ Ես միշտ ասել եմ, առևտրական ազգություն չունի։ Ասացեք, խնդրեմ, իսկ դուք ծաղիկ առնելու եք այսօր, այսօր էլ է թանկ Միջայելոց։ Դե որ թանկա չեմ առնի, այն գիժ է։ Ես կարծում եմ, վսյոր դարնալով ես օրվա ես խորհրդին, դուք պետք է, մենք պետք է ինչ-որ ձևով կանանց մեծարենք ոչ միայն մարտի 8-ին, չէ, և ոչ միայն ապրիլի 7-ին, և մեծարենք ոչ թե հավասարության, այլ անհավասարության համար, որովհետև նրանք էլ առանձնապես չեն ուզում մեզ հետ հավասար լինել։ Այո, այո, իհարկե, մեր տանը
Չկա մարտի 8, ապրիլի 7, սեպտեմբերի 9, որովհետև մենք ես երբ տիկինս ապրում եմ շատ համերաշխ։ Մենք չի էլի որ սա քո պարտականությունն է, սա իմ պարտականը, ընդհակառակը ես ճիշտ ասած մի քիչ այլ բնույթի մարդ եմ, ես ամեն ինչ տվել եմ իր ձեռքերը։ Տնտեսություն, հագուստ, ես ամեն ինչ իքն առնում, բայց ես դենց խիար-խիար բան եմ կարել։ Հիմա քաղաքական կատեգորիա է դարձել։ Այ հիմա ես մի քիչ հիվանդ եմ, վատառող չեմ, գնում եմ հիվանդանոցներ, բան միշտ իրան հետը ստանում եմ, նա պետք է իմանա ինչ տեղ պետք է խմեմ, ինչ պետք է անեմ, ինչ պետք է անեմ։ Երեկ ուրեմն գնացի մի բաժին վիրաբուժական, որտեղ իրեն չթողեցի, եւ այդ բժիշկը ինչ հարց տալիս է, ես ոչինչ չեմ հիշում, ասում եմ երոպե, վազում եմ իրան հարցում եմ, գալիս եմ, ասում եմ, բայց այդպես է բան։ Այսինքն մայր իշխանություն, հա, այդպես է կոչվում, թե ինչ, ինչպես է դա կոչվում։ Չէ, դա կոչվում է միատեսակ մտածողություն, բայց ռուսերեն ոնց էր այդ խոսքը։ Այսինքն ներդաշնակություն, կոնսենսուս, դա է, ներդաշնակություն, իրար միշտ սատար կանգնելու, իրար միշտ օգնելու, սա է հիմքը, սա է հիմքը։ Օրինակ ինձ որ մեկ-մեկ հարցնեն, բա չես խանդում, ասում չէ։ Դեպեք չեք խանդել։ Չէ։ Նախ նա այդ առիթը չի տալի, ոչ էլ ես եմ, ու ես մի քիչ ավելի շատ եմ տալի, դե դասախոս եմ, սանուհիներ, դերասանուհիներ, բաներ, մաներ, բայց մի հաղորդման ժամանակ կնոջս էլ հարցրեցին, ասում է, իսկ դուք, ասում եմ, դեղը իհարկե ինչ-որ ձևով խանդում եմ, բայց ամեն ինչը չափի մեջ է, ինձ որ չափը անցնում են, դա է վատ էլ, իսկ դենց ֆլիրտանել, բանանել, միշտ էլ, հետո փառք Աստծո հումորի զգացողություն ունի, որտեղ ինձ համար ամենատխուր մարդիկ առանց հումորի մարդիկ են, որտեղ երբ որ ես իրեն ներկայացնում եմ, ինչ-որ մի տեղ ասում ծանոթացեք իմ երկրորդ նախավերջիկին։ Եվ նա ծիծի ծաղում է, ոչ թե ասում ինչ ասացի, ինչ բան, ման, այ այս ներդաշնակությունն է ամենակարևորը։ Այդ դեպքում ամեն ինչ լուծելի է դառնում։ Դե այն ամենայնիվ ամփոփելով, լավատեսորեն ամփոփելով մեր այսօրվա զրույցը, այն ամենայնիվ խնդրում եմ շնորհավորել կանանց։ Անպայման։ Սիրելի կանայք, այս տոնը բաժանվում է երեք մասի. Բարի կնքուշ, համով հոտով և խորհրդավոր և մի քիչ էլ անհասկանալի, ուրեմն առաջի դեպքում դա մեր մայրերի մեր վերաբերում, կնքուշ և բարի, երկրորդը մեր աղջիկ երեխաներին, պոպոշ համով, և երրորդը կանանց խորհրդավոր և անհասկանալի, որտեղ ավելի խորհրդավոր բան քան կինն է և ավելի անհասկանալի քան կինն է, չկա աշխարհի վրա ոչինչ։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ ռեժիսոր Նիկոլայ Ծատուրյանը, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը, տեսյուն։